սիրելիներս, տեսնում եք, կասեք, այս ձմեռվա կեսին դե լավ, թող լինի ուշ աշնանը, մենք ինչպիսի մրգի տեսակ ունենք, իհարկե այն մտածում եք օգտագործելի է, ոչ, սա արդեն չենք օգտագործում, սա մեր աչքերի համար է լավ, պատկերացնում եք, գալիս է անձրև ու դու անձրևից պահկվում ես ընտիր, խիտ տերևների տակ ծառի և դիմացը այս հատապտուղն է, այս բույսն է, որ հաճույքով նայում ես և նաև ունի հոտ։ Կարմիրը բարձրացնում է տրամադրությունը, գիտեիք դուք դա, չգիտեք, ստացվում է սերոտոնին, հորմոն ձեր օրգանիզմում, տրամադրությունը լավանում է և անգամ այնքան է լավանում, որ դուրս ես գալիս անձրևի տակ ու ասում. «Անձրև, դու մանանա ես, որ երկնքից թափվում ես հայ ազգիս համար, մեր հայրենիքի համար և ամենակարևորը իմ ու ձեր համար»։